Այսօր Երևանի ավագանու նիստում ձայների 37 կողմ, դեմ 2, ձեռնպահ 18 հարաբերակցությամբ ավագանին ընդունեց Լենինգրադյան փողոցը անվանափոխելու մասին որոշումը։ Այսուհետև այն կկրի ազգային բարերար Քրքրքորյանի անունը։ Նիստի ընթացքում քաղաքապետ Տիգրան Ավինյանը հայտարարել է, որ այսօր կառավարությունը կքննարկի Կասկադ համալիրի ավարտված հատվածի վերակառուցման նախագծի հաստատման հարցը։ Ավինյանը հայտնել է, որ նախագիծը դրվել է հանրային քննարկման և երևանցիներն այն հաստատել են ակտիվ քաղաքացի հարթակում։ Ավինյանի խոսքով, Երևանի քաղաքապետարանն իր հերթին հնարավորություն կտա հարակից 125-ից 130 հազար քառակուսի մետր մակերեսով տարածքում բիզնես համալիր կառուցել։ Քաղաքապետը հույս է հայտնել, որ Կասկադի շինարարությունը կավարտվի 4-ից 5 տարվա ընթացքում։ Այս շինարարությունը մեկ ամբողջությամբ իրականացվելու է զուգահեռ, այսինքն մրցութային փաթեթում նաև ներառված են բոլոր այն սահմանափակող և գրավադրման հնարավորությունները և վերահսկողությունը բավականին խրթին և խիստ է մեր կողմից դրված և շատ հուսով եմ, որ մենք մոտ 4-5 տարում արդեն վերջնական այդտեղ կունենանք ավարտական Կասկադի նախագիծը։